ես այստեղ եկա մի երգի համար։ Եվ սակայն բազում երգեր գրեցի։ Ինձ պարուրեցին հովերը ամռան, ինձ իր մեջ առավ ծառը երգեցիք։ Ու խոր հարաճներն այս թավ անտառի ինձ իրենց անհուն խորքերով տարան, ուր բնությունն է միայն բարբարում, ու բացում կանաչ միավետարան, հայացքի դարչև, արդեն արբեցած, համակված մաքուր այդ ներշնչանքով, ու ներծծվում են ամեն վիշտ ու ցավ, ու դու դառնում ես երգեր հավաքող, բնության համար, այդ խոր քնարի, ու խորանում ես այդ թավ անտառում, լսում ես ամեն թրթիռն իր լարի, ու տառ ես դառնում, ավետարանում։